Լրությունը ավելի ճիշտ կլինի, քան թե խոսելը, որովհետև լրությամբ ամեն ինչ ասած կլինեմ։ Երբեմն շատ բաներ մոռանում եմ ասելու, եւ երբեմն էլ բաներ կան, որոնք պետք է որ հնչեն, բայց չեմ հնչում։ Տերն է իմ լույսը եւ իմ կյանքը, ես ումից եմ վախենալու։ Տերն է իմ կյանքի ապավենը, ես ումից եմ դողալու։ Եթե նույնիսկ մահվան ստվերների միջով անցնեմ, չարիքից էլ չեմ վախենում, որովհետև իմ Տերը ինձ հետ է։ Եվ սա իմ կյանքի նշանաբանն է եղել եւ մնալու է։ Ես այս խափանման միջով կոչված երևույթի հետ բացարձակ ասելիք չունեմ։ Իմ ասելիք շատ հստակ է։ Ինչպես տարել եք այնտեղ, այնպես էլ ձեր կոտրած ձեռքերով դուրս կբերեք։ Այդքան բան։ Եվ վերջում, այսօր 10 տարի առաջ հայ եկեղեցին մեր ցեղասպանության նահատակներին զոհերին հռչակեց սուրբեր, սրբադասեց, ուղիղ 10 տարի առաջ։ Ես այդ գործընթացի հստիկ մասնակիցն եմ եղել։ Եվ հիմա մենք նույն ճանապարհով, նույն ցեղասպանության ճամփան վերակրկնելով այս օրերին ապրում ենք։ Նախ ուզում եմ ժողովուրդ ջան, ձեզ բոլորիդ ասել, որ գնացեք ջահերով երթին մասնակցեք, վստահ եմ, որ գնալու եք։ Երկրորդը, ուզում եմ դիմել ամբողջ ընդդիմադիր դաշտին, առիթը օգտագործելով։ Համարում եմ, որ դուք հայրենատեր մարդիկ եք։ Հատկապես այս օրերին մեր սուրբերի, ցեղասպանության նահատակ սուրբերի հայացքի ներքո իրար մի թիրախավորեք, իրար կյանք մի կերեք, ձեր կյանքը անձնական եւ ոչ էլ անցած ճանապարհը ավելի մեծ չի, քան մեր պետությունն ու մեր հայրենիքն ու մեր գոյությունը։ Ունեք մի թիրախ, մի չարիք, ինչպես այսօր հռչակել եք, մեկ դաս, մեկ պայքար, ես էլ ավելացնում եմ մեկ հաղթանակ։ Այդ հաղթանակի հետևից գնացեք, իրար հետևից մի գնացեք։ Համախմբեք այդ սրբերի բարեխոսության եւ հովանու ներքո։ Վերջապես մի ժամանակ թող գա, որ դուք յուրաքանչյուրս, այո, ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, ձեզ ավելի քիչ գնահատեք, քան մեր պետությունն ու երկիրը, հայրենիքը եւ այս ժողովուրդը։ Քիչ գնահատեք ձեզ։ Ձեր կյանքը ոչ մի բանի արժեք չունի։ Խոտի պես, ծաղիկի պես եկող գնացող կյանքը մեր կյանքը։ Հավաքվեք, թողեք ձեր մեղքերը մի կողմ եւ մեղքերով իրար հետ մի հարաբերվեք, արդարությամբ հարաբերվեք։ Եվ այո, հաղթանակն էլ չի ուշանա։ Իսկ խափանման միջոցն էլ պահեք նրանց համար, ում որ ուզում եք։ Ես բացարձակ ոչ ակնկալիք ունեմ, ոչ ցանկություն, ոչ էլ երազանք։ Իսկ վերջում, այսինքն խափանման միջոցը փոխելու ինչ-որ մի բան, խնդրանք ներկայացնում։ Շնորհակալ եմ շատ սիրելի պաշտպաններին, բոլորին եմ շնորհակալ։ Որպես անձ եմ ասում, ոչ որպես հոգևորական գործիչ ավելի չի, որ զուտ անձնական իմաստով եմ շնորհակալ։ Եվ շնորհակալ եմ ես ամբողջ ժամանակահատվածի ես այսպես ասած հաղթանակի ուղին կերտելու համար բոլորին։ Եվ միևնույն ժամանակ ավարտելով խոսքս, որովհետև չեմ կարծում, որ արժե որևէ բան խոսել, հստակ, շատ հստակ ուզում եմ ասել, որ մեր ամբողջ մտածումը, ապրումը, կյանքը լինելու է մեկ բան, ազատագրված հայրենիք, ազատ հասարակություն եւ աստվածապաշտ ժողովուրդ։ Եթե դա կարժենա մեր կալանքը, թող արժենա։ Եթե կարժենա դա մեր զոհաբերությունը, թող արժենա։
Եթե կարժենա դա մեր չգոյությունը թող արժենա, բայց թող այդպես լինի։ Աստված օրհնի մեր պետությունը։